Για να χαμηθούμε, μην τε πρότσετε και που γερε κουστό. Βατσατά, που υπό, που εσπέζα με βαθιάν. Εσ ρίτμε, εν ρίτμε, μη κιτσκί. Շեցի։ Ինչ հիշեցիր։ Գիտեք ինչ հիշեցի։ Հիշում ես, որ 2 տարի առաջ դու 5000 դրամ էր գործրել։ Ես Բա ես ոնց գտար։ Ոյ քորո։ Փորեցի ինձ։ Ես սրտս կանգնում եմ սրա։ Ես ասում եմ ինչ ա հիշել։ Բայց ես որ սենց հիշելով քիչ-քիչ գալիս եմ մեր օրեր, այդ հեչ լավ չի։ Ինչի լավ չի դու։ Ինչի լավ չի։ Բա գարջան, ներվայնանալու ես, անիմաստ ներվայնանալու ես, որ հիշես, քո համար դինչ-դինչ ապրում ես էլի։ Լավ չի։ Այո, օրինակ դու հիշում ես քարակը առաջ ինչ արժեր։ Չէ։ Տեսնես ինչ լավը։ Քո համար առանց ներվայնանալու կգնաս խանութ, քարակ կառնես, ու թքած թե դրանից հետո մի ամիս ուրիշ ոչինչ չես կարողանալու առնես։ Կարևորը դու հիմա ուղղակի զորմի դուր գար ջան, թե չէ որ դու սկսեցիր սենց տարբեր բաներ հիշել, մենք կորած ենք։ Ապերտես մեկ է պապս էր, գիտեք, հենց պատերազմից բաներ էր հիշում, սկսում էր տանը խրամատ փորել։ Մենք էլ գիտեք ինչ եմ հիշում։ Հիշում եմ, որ ինչ որ մի բանի համար տարապում էի, բայց թե ինչի համար, թե ում համար, չեն կարողանում հիշը։ Կասեք ինչի համար էի տարապում։ Ինչի համար, որ հայերի մեծ մասն է տարապում։ Իչայի համար էի տարապում։ Չէ, ունես տպավորությունը, որ ինչ որ մի բանի շատ եմ, ահավոր շատ եմ ուզեցել հասնեմ, բայց չեմ կարողացել հասնեմ ու տարապել եմ։ Ինչ որ հայերի մեծ մասն ա ուզում, Ամերիկա էի ուզում գնայիր, դրա համար էլ տարապում էի։ Ես Ամերիկա։ Դժվար, ես Ամերիկա գնալու համար տարապեմ։ Նույն ոնց է ինձ ներվեինացնում, գարիկ էլ ձենը չլսեմ։ Էլ չտեսնեմ դու քո անցյալից բաները հիշես։ Հազիվ ուղեղդ ֆորմատ ա եղել չպետքական բաները ջնջվել ա մեջից։ Ինչ ես հիմա բզբզում էլի վիրուս միրուս գցես մեջ, արա։ Հիշեցի։ Արա գարիկ, արա դու ամեն անգամ երբ ասում ես հիշեցի, ես միկրոինֆարկտ եմ տանում։ Հիշեցի, ես ում էի սիրում։ Ոնց արա, կարող է հենց հիմա տամ գլուխը ջարդեմ, այսինքն ինչի կարող է։ Մեր դասարանի Սիլվիկին էի սիրում դպրոցական ժամանակ։ Սիրածներիցդ մենակ իրան ես հիշում, դե էլի մարդ կա։ Չէ, մենակ իրան։ Հա։ Լավ։ Կոկորջան, ես թավան ինչ ես բերել։ Սոված ես ուզում ես հաց ուտես, ապեր։ Քյալա էի ուզում ուտեի։ Ես ժամին քյալա ուտես ծանրանալիով վրետ, Կոկորջան։ Հա, բա ծանրանալու է, բա ինչ անելու։ Մարդ ինչքան սառնասիրտ պետք է լինի, որ ընկերոջ քյալա ուտի ու չծանրանա վրեն։ Ապես արդեն անհանգստանում եմ գարիկի համար։ Էդի աչքիս ուզումա դզվի։ Մարդիկ ուրախանում են, որ իրանց ընկերը լավանում է, մենք անհանգստանում ենք։ Ախպեր, ես էլ ուրախանայի, եթե ամեն ինչ այլ կերպ զարգանար։
Բայց եթե Գարիկը հիշեց Էլիզայի հետ կապված ինչ ա եղել, մենք կթքենք։ Դեվ, հա։ Բայց ես պատրաստ եմ հենց հիմա թքեմ, մենակ թե Գարիկը մի փոքր հիշի, որ Անիտային չէր սիրում։ Արա, հրաչ, արա կսատկացնեմ քեզ, արա մի հատ էլ էս Անիտայի անունը տվել։ Այն ժամանակ ասենք Գարիկը տենց լուրջ չէր Անիտայի հանդեպ, դրա համար ասենք ոչինչ, որ դու տարված ես Անիտայով։ Բայց հիմա մարդիկ պսակվում են, արա։ Եթե իհարկե շեֆը թույլ տա։ Դու ավելի լավ մտածի, ոնց անենք, որ դրա խելքը գլուխը չգա։ Դե կարանք օրը 3 անգամ հաց ուտելուց առաջ ու հետո մի հատ ծանր բանով տան գլխին։ Հեշտ ես ասում։ Ծանր բան որտեղից գտնենք։ Հիշեցի։ Դու հիմա դու արա։ Անիտան Գարիկի համար մեղր էր բերել, որ ուտեր հիշողությունը վերականգնվեր։ Գիժ արա այդ աղջիկը։ Բարձր ասեցի։ Կարող ա Սլավիկը լսի շեֆի հետ գա։ Չէ, ինչ-որդի չէ։ Հավից մեղրը ինչ պիտի անի։ Գարիկի մոտ հիշողության մասնակի կորուստը մեղրից չի կարա վերականգնվի։ Հենա կամաս-կամաս սկսում ա բաներ հիշել։ Էդ հեչ լավ բան չասեցիր է, հրաչ։ Բա ոնց անենք, որ Գարիկը Անիտայի մեղրով կտերը չուտի։ Ես Անիտան է երգում։ Ոնց որ իմ համար երգի չէ։ Քո համար սկի ձեր տնեցիք չեն երգել քնածնելուց։ Հա Անիտա ջան։ Գոքոր ջան, Գարիկին կտաս։ Ասում ա Գարիկին տուր, Գարիկը կարա հեռախոս վերցնի, որ ասում ես Գարիկին տուր։ Ուռնել, փքվել էր լրի վրեն դուրս էր տվել, շտապուկնություն էին այկավ միած սրսկեց նոր, տենց քիչ-քիչ դզվելա։ Որ սրսկում էին գիտես ինչ գորած, փոխանակ գորա, ախ, գորած, Անիտա! Մամա ջան, ինչի՞ ցավ ատացել։ Դե մեղրից ինքը ալերգիա ունի, չէ։ Լուրջ ես ասում, լավ ես հենց հիմա գալիս եմ։ Հիմա գալիս ես, ինչ անես, Այան ջան, վաղը կտեսնես, իմ բոլորս տկլոր ենք, այսինքն բանը հանված պարկած ենք, էլի նենը հրաչը խրացնում ա։ Դե ուրեմն գորա, վաշտ վերկաց, հեսա գալիս եմ ստուգատեսի։ Բա-բա-բա-բա, կամբդ ասեց վաշտը շարի գալիս է։ Բա մենք սպասում ենք։ Լավ, բա ինչով երեսը ներկենք։ Ափսոս քուրդ ոչ մի կոսմետիկա չի թողել։ Ասա կոսմետիկա եղածն ինչ առեք, գցեք տունա թողելնի էլի։ Բա այն օրը որ ճուրկի էի ուզում, առեմ ինչի՞ չթողեցիր։ Էշ խելքս ասա։ Լուրջ ինչի՞ էր ճուրկի ուզում առնել որ։ Դե ասի տունա թող լինի։ Նելիս կարելի ա վերցնել։ Նելից, որ այս ժամին գնաս կոսմետիկա ուզես, Սլավիկը բնական կապույտ կոսմետիկա կքսի աչքիդ տակ։ Հիշեցի։ Արա, արա մոտս էլ չասեք այդ հիշեցի բառը։ Մենք տանը բազուկ ունենք։ Կարելի է իմանալ ստեղ ինչ ա կատարվում։ Հեսա Անիտան ա գալու ստուգի։ Ասել եմ լավ չես, մեղրից ալերգիա տվել, որ այդ տենց դուս ա տվել, մի խոսքով վատ ես։ Բայց մեղրից ալերգիա լինում։ Իմ մոտ լինում ա։ Ես որ մեղր եմ ուտում, ուռում փքվում եմ, դառնում եմ մեղրամոմ։ Այսքան շուտ է եկավ արա։ Քոքոր բարիգուն։ Բարիգուն ախպեր։ Այս շենքի դեմը մետ սկորիակ է։ Կարողա դուք եք վատացի արա։ Ահա, մենք ենք վատացել։ Բայց ինչ կա խնդալուս լավ։ Այ հիմա կարամ արխային ձեզ ասեմ, վատեք դուք արա։ Եղավ Սլավ ջան, ինչ ասեմ, մենք էլ քո թաղմանը կգանք, այ տենց հավեսով, ջիկերով կուրախանանք կտժան։ Եթե
չեմ հասկանում, արա, սկորի կանչում ինձ մի բերան ձեն չեք անում, հա, բայց քեզ ի՞նչ ձեն անենք սլավ։ Բարայ ախպեր, որ ամեն մի սկորի էսես ժամերի գամտնի ելնի մեր հայատ, մեր հայատի հալը ի՞նչ պետք ելնի։ Դու տեսել ես այսքան ժամանակ ես գիշերով հյուր կանչեմ մեր տունը։ Սլավ ջան, այդ հյուրերը զոքանչի նման են, ուզես չուզես պիտի կանչես։ Դել չլնեմ, չիմանամ, գիշերով սենց լուսերով, մուսերով ավտոներ են մտես հայատ։ Ընկեր ջան, տունը, ընտանիքը, օջախը հասկացանք էլի։ Արյուշ, ես Հեքտոր Հրաչին էի զանգելու։ Ես ու ժամին, տասներկուսն է։ Հա, ու հենց ես ու ժամին մենք ստիպված պիտի գնանք իրանց տուն։ Ինչի՞։ Լսի, ասում եք գարիկն է վատացել, մոտը ալերգիա է։ Լուրջ։ Չեմ ուրախանում է, որ գարիկի մոտ ալերգիա է, ուղղակի գոքուրիս նենց եմ կորոտել, կտեսնեմ իրա։ Հրաչիս, լսի, բայց ասում եմ, ինչ լավա, որ գարիկը վատացել է։ Գորկներես, ես չգիտեի, որ դու մեղրից ալերգիա ունես։ Հրաչ, որ տեսար մեղր եմ տալիս, ինչի՞ չասեցիր բա։ Դե ասեցի, ջան դամը որ ալերգիա ունի, կարևորը որ հիշողությունը կվերականգնվի։ Հրաչ, դու գիտես, որ ալերգիայից մարդիկ կարան մեռնեն։ Լավ, դե գոնե հիշողությունը վերականգնված կմեռնի։ Այդպես տան իմաստը։ Էս ինչա այ անիտա ջան, էս հաշվի հա, ոչ, այսինց ուռել էր, այսինց այդ դեմքի այդ բաները կարմիր լրիվ մարմնով մեկ ուռե, փքվե, դարել էր փուչիկ, կարմիր փուչիկ։ Ես ու հրաչը խաղում եմ, ես կարեցի։ Այ օզի ջան, ծովը տանեմ, գարս, բայց մի տեսակներ չեմ պատկերացնում քեզ ուռած, գոնե սազում էր գար։ Վայ շատ, ուզում ես հենց հիմա մի հատ էլ մեղր տանք, թող ուտի տեսնես, հը, ուրես մի հատ։ Չնայած ասում չէ, տենց հաճախ պետք չի, կարող է կախվածություն առաջանա մոտը, դառնա մեղրաքաշ։ Լավելի գոքոր։ Գարիկ։ Բա դու ինչի գարիկի անունը չես տալիս մտնում ներս։ Որովհետև ես գարիկի համար չեմ եկել։ Դե նես չի, որ Արյուշը գարիկի համար էր եկել։ Հարևանն ես, համար սենց բարձրացնում է։ Բայց ես ամեն ինչի մեջ գիտես լավը որնա, որ այս սենց դուխով հարևաններ ունենք, վատնել են ա, որ ես էլ չենք ունենա։ Ուրախներ ջան, ձեր ուրախությունը իմ անքնությամբ կդրեմ։ Անիտա ջան, ցավը տանեմ, մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք ուզում քնենք, չեմ ասում գունավոր երազներ տենանք, բայց գոնե սև ու սպիտակ էլի, այնքան որ մի բան տենանք էլի, ասենք թե։ Հասկացանք Սլավիկ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գոքոր միացրա։ Լավ գոնե մի հատ բանգո դրեք բարեք, էլի տենց հանգիստ երգի տակ, ի՞նչ կլինի որ։ Չի՞ հա։ Բայ բայ։ Ինչի՞ չես զանգում շեֆին, ասում, որ իր աղջիկը գարիկի հետ տժում ա։ Զանգեմ ինչ ասեմ, նելի,
Ինքնեք ասի բա դու ուտե ինչ ես, որ Անիտանը տե տժում է։ Ես էլ ու չեմ ասելու, որ քո աղջիկեն սկի։ Ժիլետի թևի տեղ չի դնում արա։ Հապես դու ինչ կարաս անես։ Իրա աղջիկն է։ Հո չես բռնելու, զորով տուն տանես։ Շեֆնա։ Շեֆնա արա։ Ջան, շեֆ ջան։ Որը ցավը տանեմ, շեֆ ջան արա։ Էս առաջին դեպքն է, որ շեֆի զանգից սենց ուրախանում ես։ Սլավա, այս օրը պետք է նշել։ Ճիշտ արա, ջանս փշակաղվավ։ Հա, շեֆ ջան։ Սլավա, Անիտան աշկիսելի է գյադու հետա, Անիտային շուտ բռնի բերտուն, բայց այդ գյադուն ձեր չտաս, օնն ամնու ժնժվիմ, հասկացար։ Ես վաղիր այդ խոսամ։ Հարշկա, շեֆ ջան, ոնց ասիր։ Եթե ի՞նչ եմ լու շեֆ։ Բանը դեմարտ էս երկրում։ Իրան լավ զգալու համար պետք է մի հատ լավ պրախոտ ունենա, էլի։ Չհասկացա։ Պապա թե չի հասկանում։ Թե իր աղջիկը ուր է ժամին։ Դու ի՞նչ ես ասել պապայիս։ Ասի հարց չկա, շեֆ ջան։ Բայց ինքը ի՞նչ ասել, որ դու ասել ես հարց չկա։ Ասես թափով գնա Անիտային քթի շուտ բեր տուն։ Դե դուք է իրար պաչեք, պաչ պչեք, լավ է, ծվրվեք տներով։ Չու դարը։ Չլսեցիք ինչ ասեց մարդը։ Դավայ, հելակ տներով մենք էլ քնենք։ Գոքուր, կլինի վաղը մի քիչ շուտ գաս բարի դպրոց։ Ինչի՞։ Չգիտեմ։ Ուզում եմ շուտ գաս։ Կորուտում եմ քեզ։ Հասկանում եմ, շատ ծանր զգացմունք է այդ կարոտը։ Ես էլ այ հենց հիմա նույնձև կարոտում եմ իմ բարձին։ Շարունակ։ Երեխեք ջան, ձեր հետ իհարկե շատ հաճելի էր, բայց դուք էլ ծնողներում եք, ովքեր հիմա ձեր համար անհանգստանալ։ Ինձ որ։ Դե լավ, բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր, Հրաչ, մի հատ թնը աղջկա թուշը մի հատ պաչի, որ գնա հանգիստ քնի, էլի։ Դա է լը։ Ապլի իմ տարը։ Գոգ, լսի ասում եմ, Արուշն էլ ուզում հանգիստ քնի։ Հասկացա, Նարգը։ Իհարկե ես գտնվում եմ այդ քո ասածը բան, բան տակ, մեծ պետ չի։ Ես գիտեմ էլ իմ զզվելի խասյաթը, որ չպաչեմ, հետո փոշմանելու։ Դրա համար զուտ խասյաթիցս ելնելով, արի պաչեմ։ Զուտ, զուտ։ Դեր, սիր, դա, էլ այդ, դա։ Վահե։ Երեխեք, իմացա որ ստեղեք, ասեցի ես էլ ձեզ միանամ։ Արդեն ծրվում ենք, ծվրվի ապը։ Վահ, Գարիկին ինչ ա եղել։ Առանձնապես ոչ մի բան, ուղղակի տենց թեթև մեռնում էր։ Բա… Բարի գիշեր։ Ես հեչ լավ չեղավ։ Հեչ լավ չեղավ, որ շեֆ Անիտայի պահով իմացել է։ Հա, այտենց թող հիմա տանի իրա աղջկան Սամասուդանի։ Ուշը մենակ ին վրա է պատում։ Ընկերու հուտ արա։ Հատ են ընկերուին որն է, աղջիկա էլի։ Բարի ես ինչ ունեմ սրան։ Անիտան ինչ եկավ նախնի մեջից էշի ճակատը պաչեց։ Գարիկ, դու մի անգամ էլ ես Անիտայի նկատմամբ տենց խոսել, չեմ թողելու հետը շփվես։ Հախպեր ես իր համար հերթ եմ կանգնել, դու ձևեր ես անում։ Ուզում ես հերթը տարեշ գցեմ։ Մեկը ինձանից հետո ես։ Որը ճարի տափենք սրան, խնդրում եմ դու անենք։ Մեծ սիրով։ Չէ, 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 ոչ ճունես։ Հիմա այդ տափենքի հիշողությունն է վերականգնվելու։ Գոքոր։ Հա։ Դու Արուշին ես սիրում, չէ՞։ Ինչի՞։ Կարող ա ուզում ես իրան էլ դու սիրես։ Ասացես գիտես որ նա, որ եթե Էլեոնորային չես սիրելու, ես սիրեմ։
Երկուսին էլ սիրում եմ, հասկացա՞ր։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ում ա սիրտս կպնում, որ իմ վերջնական քայլը անեմ։ Դուրս է խելը։ Գարիկ Էլիանորը մի հատ նայ թշնամուս չեմ ցանկանա։ Նայ ես հաշվի զգուշացրել ենք, մենք պայմանավորվեցինք, էլ չենք խոսի, այս թեման փակվեց։ Ես Գարիկ ջան։ Ես գրամպլի եներ։ Դես վարժությունը կարողանում ես անես, Գարիկ ջան։ Մկաններդ հիշում են։ Ուղղակի անունները չես հիշում էլի։ Դե ոչինչ։ Կամաց, կամաց կհիշես։ Գարիկ ջան, մի բան ասեմ էլի, մի ոպե էլ ոպեն։ Այդ որ անում ես այդ գրան, այդ գրանը որ անում ես։ Ոտրդ մի քիչ քիչ բաց։ Էսա ցույց տա։ Այսը Մամիկ, կթողես պարապեմ։ Հա, խնդիր չկա, պարապեք։ Ուղղակի որ ասում եմ, ոտրդ էս մի քիչ չռում ա, ամոթ է էլի։ Հազար մարդ ա նայեմ, դրա համար եմ ասում։ Պարապեք, դուրս արի էլի։ Լավ, լավ, ես գնացի։ Բայնում թակ հավորն է եկել, բայց ծավատանը։ Սա հեսնես լոզարի։ Այսա մակր են թակ հավորը։ Մամիկ, մամիկ, մամիկ արդին երկայացում ես, մամիկ։ Լավ, ես գնացի թակ հավոր ջան։ Ես բարը, բար լուս չկա, հա։ Բարև ձեզ։ Բարլուսներս բարի լինի։ Մենք ոնց էինք պայմանավորվել այ փիսոյացու։ Դուք ամեն ինչ անում եմ, որ ձեր աղջիկը ինձանից զզվի, բայց ախր ոնց հասկանում եմ ինքը զզվել չունի։ Լսի, դու կարող ա վերջը պսակվես աղջիկաս հետ։ Խայտառակ կլինի։ Դժվար։ Ոնց դժվար։ Այսինքն դու ուզում ես ասել, որ իմ աղջկան տուն տանելու նպատակով չես ուզում։ Դե սկզբից ես իրան տուն տանելու նպատակով էի ուզում։ Դե բայց հիմա այսինքն ուր ա մեզ տուն։ Մենք վարձով ենք մնում, չէ՞։ Եթե մյուս անգամ Անիտայից տեսնեմ ձեր այդ վարձով տանը, դուք այդ վարձով տունն էլ չեք ունենա։ Դուք պարզապես կունենաք կանգարից կամեկա։ Պրեմիայի մասին չես մոռացել, չէ՞։ Եթե աղջիկս քեզանից շուտ հիասթափվի, պրեմիա կստանաս։ Բայց ամենակարևորը, որ Անիտաս չտարապի։ Ես խոստանում եմ, նենց անտանելի լինեմ, որ ձեր աղջիկը ինձ կորցնելուց չտարապի։ Այ ապրես, քեսս բերիր, ես գիտեմ վերջը դու մենց ես անելու, ինքս ինձ համոզեմ, քես արկեմ ինձի պեսը։ Ուղ։ Շատ եմ կարոտ էլ ձեզ, Անիտա ջան, երբ եք ես կողմերով անցնելու։ Դե երբ որ Գարիկը բերի։ Վրա միս դնել չի կարելի, դու իրանց հետ վերցնում ես, կցում ես մեքենան ու գալիս ես։ Լավ, ուրեմն տենց էլ կանենք։ Հա, Անիտա ջան, Գարիկ ջան, բալես, մի բան էլ ասեմ, շատ արագ ու չեմ խանգարի, հա, գյուղից մեղր եմ ուղարկել քո համար, այսօր կբերեն։ Մեղր? Բայց Գարիկը մեղրից ալերգիա ունի։ Ալերգիա? Ետով ասեց Անիտա ջան, իմ տղան ամեն օր գյուղում կարակ մեղրեր ուտում։ Այ երբ մի օր չեր ուտում մեղր, այդ ժամանակ նոր ալերգիա էր լինում։ Հաստորեն չուտելուց էր, հա, ալերգիան։ Ես հիշում էի ախր, որ ալերգիա ունի, բայց չէի հիշում ուտելուց, թե չուտելուց։ Գոքոր, ինչի համար էր դու ասել, որ Գարիկը մեղրից ալերգիա ունի։
Մամ, ես քեզ հետո կզանգեմ, հա? Ուղղակի ես մեղր շատ-շատ եմ սիրում։ Ուզում էի Գարիկը չուտի, որ ինձ շատ մնա։ Հա? Կեր։ Կուտեմ։ Հետո կուտեմ, հարսանիքիս։ Ոնց էլ չլինի զորով կերցնել են պոպոքով բանը։ Անպայման կուտեմ։ Հենց հիմա գոքոր։ Դա։ Գոքոր։ Մամա ջան։ Երեխեք, մեծ շտապօգնություն կանչեք։ Շուտրի, իշտ շուտարյա։ Գոքոր, դզված ես էլի։ Ասում էի չէ, որ մեղր եմ ուտում, ուռում լրիվ ուրիշ մարդ եմ դառնում։ Մամա ջան, ոնց որ Գոքոսի մեջի բույբույ մկնի կլինես։ Բայց դու լրիվ պատրաստ ես, գիտես։ Մնում է քեզ վերևներից մի հատ զանգանեն ու մի հատ կարքին պաշտոն առաջարկեն։ Հումոր եք անում, բայց լավ չէ, երեխեք։ Լս, ինչ լավը, որ դու հարուստ չես։ Դե չէ, քեզ չող չի սազում։ Երեխեք, բայց եկեք մինչև շտապօգնության գալը գոնե մի հատ սելֆի անենք էլի, ուրախանանք, թե չէ հեսա դեպրեսիայի մեջ եմ ընկնելու։ Մինչև շտապօգնության գալը չէ, մինչև իմ այն աշխարհ գնալը։ Գոքոր, ուստիք։ Երեխեք, հլը նայեք, ավելի է ուռում։ Երեխեք, շուտ տարեք ճամփին չտրաքի։ Ինչ, դե որ տրաքի կտուգանեն։ Դե օրենք հա դուրս եկել, որ 12-ից հետո չի կարելի սալյուտ խփել։ Այդ բանով է էլի ասում։